Բարև ձեզ։ Սիվիլնետի հյուրն այսօր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոք հարտուղոր Արսլան Հովանեսյանն է։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Խոսենք վերջերս հասարակության մեջ մամուլում շրջանառվող այն տեղեկատվության մասին, որը վերաբերում է պահեստազորի մասնակցությանը զորահավաքներին կամ, այսպես կրճատ, զորահավաք են ասում։ Նշվում է, որ այդ զորահավաքը կամ պահեստազորի մասնակցությամբ զորավարժությունները լինելու են այս տարի աննախադեպ, գրեթե բոլորը ընդգրկված են լինելու։ Նախ խնդրեի, ասեք, ինչ է նշանակում այդ մասնակցությունը պահեստազորի, ինչ ծավալներով։ Շնորհակալություն հրավերի համար, հարցի համար եւս։ Տեսեք, ուրեմն այդ ամեն ինչը նախ եւ առաջ թուրմբռնման եւ թուրմեկնաբանության արդյունք է, սխալ մեկնաբանությունների։ Աննախադեպ, այսպես ասած, ցանկացած զորավարժություն ինքը իր մեջ ունի որոշակի աննախադեպության տարրեր։ Զորավարժությունները դրանք մարդունակության բարձրացման կարևորագույն գործոններից են, եւ ամեն անգամ ինչ-որ նոր բան է փորձարկվում, ինչ-որ նոր լուծումներ կան մարտավարական, եւ այս առումով ցանկացած զորավարժություն ինչ-որ աննախադեպության տար ունի իր մեջ, նոր զենքեր, նոր մարտավարական լուծումներ եւ այլ։ Ինչ մնում է այդ մասնակցությունը պահեստազորի։ Տեսեք, սա տիպիկ օրինակ է, երբ որ ասենք իրողությունը մենք սխալ ենք մեկնաբանում։ Ամեն տարի Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անցկացնում են տարբեր տեսակի զորավարություններ, որոնց այս կամ այն չափով ամեն տարի պահեստազորայինները մասնակցում են։ Հայաստանի Հանրապետության զինապարտության մասին օրենքում հստակ գրված է, որ քաղաքացին զինապարտ է, ինչեւ որոշակի ժամանային տարիք գոյություն ունի։ 2 տարին, որ ինքը պարտադիր ժամկետային զինծառայող է, դա այդ ինչ որ պրոցեսի մի մասն է, մնացած մասը այն է, որ ինքը հաշվառված է պահեստազորում և համապատասխան կանչով գնում է մասնակցում է այդ զորավարությունների մարտունակության բարձրացմանը։ Հիմա ովքեր են մասնակցելու։ Ամեն տարի որոշակի քանակություն մասնակցում է։ Դրանց մեջ կան և ասենք տարիքային առումով, ասենք 20-ից մինչև այդպիսի հասկացողություն չկա, տարիք էստեղ գլխավորը գործոն չի։ Կարող են մասնակցել և ընդամենը մի քանի օր կամ ամիս առաջ զորացրված զինծառայողներ և մինչև սահմանային տարիքի, ասենք նախկին ազատամարտիկներ։ Սա բնականոն գործընթաց է։ Ինչի՞, որովհետև նման մարտիկ, որ ելնելով իրենց մասնագիտությունից, իրանք ինչ մասնագիտություն են ունեն զինվորական, ինչի՞, որ զորամասի վրա են կցագրված, տվյալ զորամասը ինչ խնդիր է լուծում, և դեռից բխում են որոշակի շղթայական ինչ-որ խնդիրներ։ Սա մի քիչ ենք անել սահմանային տարիքը, որն է համարվում հնապարտության մասին օրենքում գրված է։ Նա այնտեղ պետք է նայել, ասեն, հստակ չեմ կարող ասել, մինչև քանի տարեկանն է, և էլ եմ ասում, դա այդքան կաղված չի հենց այդ տարիքից, ինչքան մասնակիտացումից, այսինքն ինչ սկզբունքով են ընտրվում, զորավարության տեսակն է ընտրվում և որոշվում է զորավարության տեսակը, զորամասը, իր մասնակիտությունը, զինվորը, այդ պահեստազորայինը, այսպես ասած, ինչ մասնակիտություն ունի զինվորական, ինչ առաջնահերթությամբ պիտի կանչվի և այլն և այլն։ Հիմա տեսեք, այդ մարդկանց մեջ կան բացառիկ մասնագետներ, որոնք ընդամենը մի քանիսն են, իրենք եզակի մասնագետներ են, որոնք բանակին շատ դեպքերում իրենց փորձով, իրենց հմտությամբ շատ են օգնում ժամանակակից զինվորներին։ Տեսեք, այստեղ կա նաև հոգեբանական խնդիրը, երբ որ նախկին ազատամարտիկը կամ մի քանի տարի առաջ զորացրված զինվորը հոգեբանական կապի մեջ է ժամանակակից ժամկետային այս ներկայումս ծառայող զինվորի հետ, և այս միասնականությունը իրանց համատեղ աշխատելը, այդ ամեն ինչ ապահովում է մեր ընդհանուր պաշտպանության ընկալումը։ Բացի դրանից, նախկին ազատամարտիկները, նախկին զինվորները նաև շփվում են ժամանակակից տեխնիկայի, ժամանակակից մարտավարական լուծումների հետ, որովհետև իրանց հմտությունները երբեք չկորցնեն։ Սա է բնականոն գործընթաց է։ Իդեպ, սա միայն մեր երկրում չի, ամբողջ աշխարհում պետության քաղաքացիները այս կամ այն չափով մասնակցում են այս գործընթացներին։ Իսկ հաճախակիությունը, եթե այդպես կարող ենք ասել, զորահավաքների, ես կասեի նույնիսկ պատերազմական վիճակով է պայմանավորված, թե չէ։ Մենք այս մեր իրավիճակին, որ հիմա գտնվում է մեր զինված ուժերը, նույնիսկ այս իրավիճակի հետ համեմատած մենք ինքան էլ հաճախակի չենք կանչում պահեստազորայիններին, օրինակ նույն Իսրայելում, որ հետ մենք սիրում ենք համեմատվել, և իրավիճակային որոշակի նմանություններ կան, այնտեղ շատ ավելի մեծ մասշտաբների են պահեստազորայինները ընդգրկվում, և ավելի շատ հաճախ ժամանակի հետ միգուցե մենք եւս իրի որոշակի ավելի հաճախիացնենք, ծավալները մեծացնենք եւ այլն, որովհետեւ նորից եմ կրկնում, ներկայիս զինվորը, ժամկետային զինծառայողը եւ նախկին ազատամարտիկը, նախկին զինվորը իրա փորձառությամբ, իրանց հմտությամբ, իրանց միահամուր աշխատանքը շատ կարևոր է։ Այսինքն զորքի հավաքականությունն է ապահովում։ Այո, այո, այո։ Իսկ առաջիկա
զորավարժությունների մասնակցությունը պայստազորի նշված է քանի օրով է լինելու, ինչ կարող մասնակցել։ Այո, ուրեմն տեսեք, այդ մասնակցությունը ասած ինքը եւս ունի տարբեր ձևեր։ Շատ շատերին մասնակցողներից շատ շատերին կանչվում են ուղղակի ցուցակները ճշտելու, ոչ մի տեղել չեն գնում, ոչ մի բան չեն մասնակցում։ Ընդհանրապես այսպես կոչված ստուգումներ անցկացում, այսինքն կանչվում է մարդը, տեսնում են ինքը տեղում է, տեղում չի, այս մասնակցությունը համապատասխանում է, չի համապատասխանում, այս զորավարի վրա կցակված է, կցակված չի, եւ այլն, մի քանի մասնագիտական հարցերի ճշգրտում են անում եւ պրոցեսը ավարտվում է։ Ոմանք մասնակցում են 1 օրով, 2 օրով, 3 օրով, ոչ ավել։ Մենք շատ երկար տևական ժամանակ մարդկանց չենք պահում։ Մի քանի օր մաքսիմում։ Մարդիկ անցկացնում են զորանոցներում, հա։ Այո, ոմանք կարող են, այո, համազգեստ են հագնում, մտնում են զորանոց, մասնակցում են ինչ-որ մարդավարական որոշակի խնդիրներ են ստանում, կատարում են, ինչպես պիտի պարտավորային կատարել ժամկետային զինծառայում։ Իսկ այս զորավարությունները անցկացվելու են Հայաստանում, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, որովհետև խոսակցություններ կան, որ անգամ տեղի ունենան Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Քանի որ մենք այստեղ ունենք ոչ թե մեկ միջոցառում, այլ որոշակի միջոցառումների շարք, լինելու են տարբեր տեղեր, լինելու են տարբեր տեղերում, տարբեր մասնակցության, տարբեր ֆորմատներով։ Այսինքն ենթադրվում են թե Լեռնային Ղարաբաղում, թե Հայաստանի Հանրապետությունում։ Նաև Լեռնային Ղարաբաղից եւս որոշակի պայստոզորներ մասնակցելու են։ Հասկանալի է։ Տեսեք, բացի այն, որ հրապարակային, այսպես ելույթների ժամանակ ինչ-ինչ մեսիջներ է փոխանցվում Ադրբեջան, Ադրբեջանից փոխանցվում է այստեղ պաշտպանության նախարարների մակարդակով, սա կարելի է համարել մեսիջ ուղված Ադրբեջանին նաև։ Ես այդպես չէի որակի, որովհետև այս զորավարությունները եւ այս պլանային միջոցառումները իրանք շատ վաղուց են պլանավորված եղել։ Նման միջոցառումները, նման զորավարությունները պայստազորի կանչով, հաշվառումներով, գործընթացով իրանք տևական ժամանակ են պահանջում եւ ինչ որ կոնկրետ այս պային հապճեպ պատասխան ինչ որ գործողությունների չեն կարող լինել։ Այսինքն սրանք որևէ կապ չեն կարող ունենալ կամ շատ քիչ կապ կարող են ունենալ այն խոսակցությունների հետ, որ հնարավոր է պատերազմական գործողությունների վերսկսում, չգիտեմ, լարված իրավիճակ ռազմաճակատում։ Անկեղծ ասած, ես չեմ հիշում մեր երկրում այդպիսի մի տևական ժամանակ, որ վերջի տարիներին չխոսվի պատերազմի վերսկսման հավանականության մասին, չխոսվի ինչ-որ, չգիտեմ, լարվածության մեծացման մասին։ Տեսեք, սա եւս էս տեղեկատվական էս մեր հոսքերի սխալ ընկալման արդյունք է։ Իրականում 20 տարի է իրավիճակը, այսինքն միշտ լարում, որոշակի թուլացում, լարում, որոշակի թուլացում։ Եվ հիմա լարված շրջան։ Ինչո՞ շրջաններ են դրանք, միշտ մեկը մյուսին հետևում են։ Եվ ամեն անգամ նորով ես ամեն ինչը մեկնաբանել այսպես հայտնության ձևով մի քիչ սխալ է։ Իսկ այս զորավարությունները կամ մյուս զորավարությունները, դրանք բոլորը զինված ուժերի արտոնագությունը բարձրացնելուն միտված հստակ քայլեր են, որոնք տարիներով պլանավորվում են։ Իհարկե դրանք նպաստում են մեր արտոնագության բարձրացմանը, դրանով նաև հենց պատերազմի հավանականությունը կանխելուն։ Ուղղակի թե անուղղակի այդպես, այսինքն պատերազմին պատրաստվելով, իհարկե մեր զինված ուժերը իր զորեղությամբ եւ պատերազմին պատրաստելով, որ այսօր զսպում է հակառակորդին, սա նորություն չի։ Այդ հռետորաբանությունը, այդ հոխորտալը եւ այլն, որ տարիներ շարունակ չի վերածվում անմիջապես ակտիվ մարտական գործողությունների վերսկսման, ինչի արդյունք է։ Միայն արդյունք է նրա, որ զինված ուժերը նաև այսպիսի զորավարություններով, նաև պայստազորի կանչերով եւ ընդհանուր իր համառությամբ ունի բարձր մարտունակություն։ Այդ բարձր մարտունակությունը ապահովում է ապահովտանգությունը։ Խոսենք այլ տիպի համագործակցության մասին, հայկական զորքերի ընդգրկվածության առումով։ Ինձ հետաքրքրում է, օրինակ հիմա անցկացվում է համագործակցություն 2012 զորավարժությունը հայկական զորքերի մասնակցության, բնականաբար ՆԱՏՕ-ի հետ համագործակցության ինչ-ինչ պլատֆորմներ կա, մեր զինվորների պատրաստվածության մասին եմ ես ուզում խոսել, ինտելեկտուալ առումով, ասեմ, լեզուների իմացության, չգիտեմ, այդ մակարդակում ինչ որ խնդիրներ կա պաշտպանության նախարարությունում եւ ինչպես է փորձարկում լուծել խնդիրը, եթե կա։ Նախ եւ առաջ պաշտպանության նախարարությունում բանակ ընդհանրապես ինվազ ուժերը դա ամենամեծ երիտասարդական կառույցն է Հայաստանի Հանրապետությունում եւ զարմանալի չէ, որ զինված ուժերում նույն այդ լեզվի կուրսերի առումով բավականին մեծ դասընթացներ կան, շատ մեծ դասընթացներ, ընդ որում մի քանի տարբեր լեզուներով, քանի որ մակարդակում են։ Մինչև իսկ զինվորներ, որոնք մասնակցում են այս կամ այն զորավարժություններին։ Մենք զինվորների մեծ քանակությամբ դեռ տենց
արևմտյան մեծորավարություններ չեն անցկացրել, հիմնականում անցկացնում են սպաների, ենթասպաների մագարտակով, այդ մագարտակում լեզուների տիրապետումը բնականաբար պարտադիր ինչ-որ պայման է։ Մեր զինվորները հիմնականում այսօր մասնակցում են օրինակ փոխհամագործակցությունների 2012 զորավարժությանը, որի ժամանակ որոշակի ռուսերենի տիրապետում է պետք, դա մի գուցե կան որոշակի այդեղ խնդիրներ, որովհետև նոր սերունդը այդքան շատ լավ չի տիրապետում ռուսերենին, բայց որոշակի պաշար, որը բավարար է տվյալ զորավարժությունը անցկացնելու համար շարկայինի մակարտակում, իհարկե կա, առանց դրա իհարկե հնարավոր չէ լինի դա իրականացնել։ Իսկ զինվորների պատրաստվածության մասին սովորական զորակոչվում են բանակ 18-ից 20 տարեկան հատվածում, հիմնականում ինչ կասեիք, շատ են դժգոհությունները, ոչ շատ են անգրագետները, իհարկե թաքցնելու չի, որ զորակոչված, այսինքն դպրոցն ավարտած այսօրվա նոր սերունդը, որ գալիս է, զորակոչվում է 18-ամյա պատանները գալիս են բանակ, իհարկե կան որոշակի խնդիրներ, իրանց ընդհանուր մակարտակի, ընդհանուր պատրաստվածության, ոչ միայն զուտ զինվորական գործի տիրապետման կամ իմացության առումով, այլ ընդհանուր կրթվածության մակարտակը որոշակի խնդրահարույց է։ Բայց այդ ուղղությամբ, գիտեք, վերջին ժամանակներս մանավանդ բանակը լուրջ միջամտություն ունի, որպեսզի ինքը իր ապագա կադրերին, այո, մենք նույնիսկ բանակը փորձում է հարցը լուծել այսպես նույնիսկ, քանի որ ապագա կադրեր է ստանալով ինքը դպրոցից, ինքը իր ապագա կադրերին կրթելու եւ դեպի իր խնդիրները լուծելու ուղղված միտումներին քայլեր է ձեռնարկել, այսինքն ինչ են կարել դպրոցներին, մեծապես օգնում ենք բանակը, շատ, այսինքն բոլոր դպրոցները կցագրված են որոշակի զորամասերի, որպեսզի հաճախակի շփվեն, սպաները այցելեն դպրոցներ, շատ դպրոցների բանակը տրամադրել է որոշակի, օրինակ, զենք, զինամթերք, որոշակի ուսումնական, տրամադրել է համապատասխան, այսպես ասած, էլեկտրոնային վարժասարքեր, որոնք բավականին թանկ արժենի դեպ։ Այդ ամեն ինչով մենք փորձում ենք ապագա զինվորի, այսինքն այսօրվա աշակերտի։ Այսինքն բանակ հասարակություն կապը նախ ինքը բանակ հասարակություն կապը սերտացնում է շատ ավելի, թափանցիկ է դարձնում ամեն ինչ, այո, ապագա զինվորը, այսօրվա աշակերտը գնում է բանակ, տեսնում է ինչ է կատարվում, իր պատկերացումները ավելի ռեալ են դառնում բանակի մասին։ Մեկ, երկրորդը, ինքը այդ պատկերացումներով հանդեր զինվում է համապատասխան գիտելիքներով, այդ իր վաղվա գործի հանդեպ, ինքը գիտի ինչ պետք է անի, ոնց պետք է անի եւ այլն։ Եվ ինչքան սերտ լինի այս համագործակցությունը, բնականաբար զինվորը ինչ-որ մի այլ աշխարհ չի հայտնվի 18 տարին լրանալուց հետո, չէ՞։ Եվ իր համար հասարակ ադապտացված կլինի իրավիճակին։ Դերևս վերջին հարցը, շատ է խոսվում պրոֆեսիոնալ բանակ ունենալու մասին, այս ուղղությամբ քայլերը արվում են եւ ինչ-որ հույսեր կան, որ շատ շուտով մենք կարող ենք ունենալ նաեւ պրոֆեսիոնալ բանակ, կամ անհրաժեշտ է մեզ։ Մեր իրավիճակը այսպեսին է, ելնելով շատ ու շատ հանգամանքներից, մենք լիովին, այսինքն 100%-ով պրոֆեսիոնալ արեստավարժ բանակի անցնել չենք կարող։ Մեր տարածաշրջանը, մեր խնդիրները մեզ թույլ չեն տալիս։ Բայց մյուս կողմից մենք տեսակարար կշիռը, արեստավարժ բանակի տեսակարար կշիռը գնալով ավելի ենք բարձրացնում, այսինքն մենք շատ երկար ժամանակ դեռ ունենալու ենք դեռ ժամկետային զինծառայողներ 18-ամյա, որոնք զորակոչվում են, եւ զուգահեռ ավելացնելու ենք արեստավարժ զինվորականների քանակը։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, հետաքրքիր հարցազրույցի համար։ Մենք ավարտեցինք, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոք հարտուղոր Արսուն Հովանեսյանին։ Ստեսություն եւ ամենայն բարիք։